Ուրեմն մի հովիվ գետի ափին կանգնած ա լինում, իրա հոտերն ա արածեցնում, մեկ էլ տեսնում ա, մի ձիավոր եկավ, գետով ուզում ա անցնի, ու նստեց, սկսեց աղոթում այդ գետի ափին։ Աղոթում ա. «Տեր Աստված, նենց ար, որ ես կարողանամ էս գետը անցնեմ, ծանծաղուտ տեղ գտնեմ, չխորտակվեմ», ու աղոթում ա, մի ժամ աղոթում ա այդպես գետի ափին։ Մեկ էլ մի ուրիշ ձիավոր արագ գալիս ա, մի հատ խաչակնքվում ա, անցնում ա։ Էս մյուսն էլ ասում ա, «Չկամ, էս տվեց անցավ»։ Ձին վերցնում ա ու մտնում գետը, այդքան աղոթելուց հետո ու խորտակվում ա գետի մեջ։ Էս հովիվը ասում ա. «Տեր Աստված, էն մարդը այդքան աղոթեց, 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 գետի ափին խորտակվեց, էն էլ եկավ մի հատ խաչ արեց, գետը տվեց անցավ, էս ինչ կատարվեց»։ Մեկ էլ հափշտակը նրան հայտնում ա գաղտնիքն, ասում ա, այդ տղան, ասում ա, այն որ խաչակնքեց, գետն անցավ, ասում ա, նա միշտ էր աղոթում, ասում ա։ Ոչ թե փորձության մի ժամանակ էր միայն աղոթում, այլ նրա ամբողջ կյանքն էր աղոթք։ Դրա համար իրան բավարար էր այդ ծանր փորձության մեջ մի անգամ, մի հատ խաչակնքվելը բավարար էր, որ անցներ գետ։ Իսկ մյուսը մինչև փորձություն չի գալի, չի աղոթում։